Անդադ խոսում եք բանավիճելուց եւ դուք եւ Փաշինյանը, բայց պարոն Թաթոյանը բանավեճի է հրավիրում Նիկոլ Փաշինյանին, այսօր նաեւ պաշտոնապես աշխատակազմ մուտք կգործի հրավերը, ասում է Պետրոս Ղազարյանին էլ կարող է Փաշինյանը իր հետ տանել, որ իրեն մենակ չզգա։ Վախենում եք Թաթոյանի հետ բանավեճից։ Շատ, գիշերները չենք քնում, գիշերները չենք քնում, գիշերները զանգվում ենք, ասում ենք դու էլ քնած չես, ասում հա ես էլ քնած չեմ, Թաթոյանի հարցազրույց։ Դե մի քիչ աբսուրդ է, հիմա ես էլ չէ, չէ, չէ։ Մարդկանց հետ բանավիճել, որ օրինակ հիշեցնեն թալան։ Չէ, բայց սպասի, մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Նախ այդ հարցը, նախ այդ բանավեճը սենց տնես տեղի է ունենալու, եթե պարոն Թաթոյանը մասնակցելու է ընտրությունների։ Այսինքն, այդ ֆեյք օրակարգը, ֆեյք այդ որ դուք գաք կամ ինչ-որ մի լրագրող գա ասի կամ ինքը ասի ինձնից վախենում են, դա անկեղծ ֆեյք խոսակցություն է, որովհետև վերջ դե պատասխանեմ, որ թույլ տաս չընդհատես, կպատասխանեմ։ Գոյություն ունի օրենքով ամրագրված բանավեճի ինստիտուտ, որը տեղի է ունենալու ընտրություններից մի քանի օր առաջ։ Խնդիրը նաև կայանում է կարգավիճակների մեջ։ Հայաստանի Հանրապետության գործող վարչապետը պետք է ով էլ դա լինի, պետք է բոլոր այն քաղաքական նորաստեղծ ուժերի ղեկավարներին, ովքեր ասում են ես պատրաստ եմ քո հետ բանավիճեմ, գնամ բանավիճելու, ասենք, տենց օրինակ այսօր Թաթոյանը կառաջարկի, վաղը, չգիտեմ, մի հատ ինչ որ երկու հոգանոց կուսակցություն կառաջարկի, չգիտեմ, մյուս օրը էլ մյուսը կառաջարկի։ Այսինքն պետքա տրամաբանություն։ Հիմա ես էլ Տրամպին կանչեմ բանավեճի։ Հիմա այդ ինչ աբսուրդ, կամ Պուտինին կանչեմ բանավեճի։ Համեմատելի է, որովհետև Նիկոլ Փաշինյանը, ի տարբերության Արման Թաթոյանին, որը որ մի պետական պաշտոն ա ունեցել Սերժ Սարգսյանի կողմից, ինքը նշանակվել է մարդու իրավունքների պաշտպան, Նիկոլ Փաշինյանը, Անի ջան, ուզում ես, եկել եմ քո մոտ հարցազրույցի, ես ասեմ, հետո դու ասա, ես ասեմ, հետո դու ասա։ Հիմա իմ հերթն է, պայմանավորվեցինք։ Երբ որ նշանակվել է Սերժ Սարգսյանի կողմից պաշտոնյա, դրանից հետո ինքը որևիցե պետական պաշտոն ու հիմա չի զբաղեցնում։ Ինքը քաղաքական գործիչ է, իր կուսակցությունը ունի, ինքը այդ հնարավորությունը կունենա, կգա հանրայինի եթերում Պետրոս Ղազարյանի հետ եւ իր բոլոր հարցերը վարչապետին կտա։ Բայց իրա նման հարյուրավոր մարդիկ կան, որոնք ցանկություն կունենան բանավիճել։ Ինձ հետաքրքրում է պարզապես Փաշինյանին հարմար է բանավիճել այնպիսի մարդկանց հետ, ում կարող է ինչ-որ բան հիշեցնել, ում այս տարիների ընթացքում պարբերաբար թիրախավորել է եւ ինքը, եւ նաև Փաշինյանին հարմար է բանավիճել բոլորի հետ, ովքեր այդ կարգավիճակը ունեն, որովհետև երբ որ վարչապետը գալիս է ստեղ, ինքը բանավիճում է բոլոր ընդդիմադիր պատգամավորների հետ, եթե նրանք համարձակվում են գալ եւ մասնակցել հարց ու պատասխանին, բայց ինչ որ պահից հետո իրանք սկսել են չգալ այդ բանավեճին, որտեվ հասկացել են, որ չեն կարողանում բանավիճել։ Հետո եթե Արման Թաթոյանը իր շուրջը տենց մտածում է, որ ինքը այնքան դարակազմիկ քաղաքական գործիչ է, ինչ խնդիր ունի, կլինի էլի այդ բանավեճը մի 4-5 ամիս հետո կլինի, ավելի լավ ընտրություններին մոտ կլինի, ինքը իր պատմությունը կպատմի հանրային եթերով, այդ ինչ ստից թեմա ուզում ես։ Մի րոպե, վերջացնեմ, մի րոպե, մի րոպե։ Ես ինձ թվաց իմ բանավեճի մասին եք ասում, ինձ թվաց այն իմ առաջարկի մասին եք ասում, որ ես առաջարկել էի ընդդիմադիր հեռուստաալիքներից որևիցե մեկի տաղավարում, մի հիմա ես կանրադա էդ եմ անում, էլի, բա Անի ջան, իմ գործը թողած քո գործն էլ եմ անում, թող անեմ մինչև վերջպես։ Ընդունեն ձեր հրավերը, եթե օրինակ դուք մի դեպքում անտիֆեյքի տղաների